Ինձ հետաքրքիր է ազգային ժողովի նախագահի հրաժարականի հարցը ուրակարգ բերել, քննարկել եք Ռոբերտ Քոչարյանի հետ թե ոչ, և ով է լինելու Ալեն Սիմոնյանի հավանական հրաժարականից հետո ձեր ազգային ժողովի նախագահի թեկնածուն։ Նախ արձանագրեն, որ պարզ է, չէ, եթե քաղաքական մեծամասնությունը իրենք են, այս առաջարկը կրում է իրավաքաղաքական գնահատականի բնույթ։ Սրանով մեր խմբակցությունը և Հայաստան դաշինքը առհասարակ ցուցաբերում է վերաբերմունք ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող մի անձի, ով նշվածս հիմնավորումների ներքո պարզապես չի կարող մեր պատկերացրած չափանիշներին համապատասխան իրականացնել ազգային ժողովի նախագահի պարտականությունները։ Երկրորդ, ինչպես որ ցանկացած կարևորագույն հարց քննարկման առարկա է դառնում դաշինքում։ Ի վերջո, Հայաստան խմբակցությունը, որ հիմնված է երեք քաղաքական թիմերի մասնակցությամբ՝ Հայ Հեղափոխական Դաշնակցության, Վերածնվող Հայաստան և երկրորդ նախագահի քաղաքական թիմի, բնականաբար այս բոլոր թիմերում քննարկումներն իրականացվում են, ինչպես առանձին, այնպես էլ համատեղ։ Եվ մի կարևոր բան էլ ասեմ ձեզ, մեր բոլոր քննարկումները, որ տեղի են ունենում, այդում նաև երկրորդ նախագահի մասնակցությամբ որպես ընդլայնված կազմով քննարկում, տիրում է ժողովրդավարության ամենաբարձր չափանիշները։ Ինչ վերաբերում է, ինչ նշեցիք, Մեր թեկնածուն մենք կընտրենք մեր միջից, ընդդիմադիր խմբակցությունների, հա։ Ասեմ նաև ավելին, այս հարցը քննարկվել է նաև պատիվ ունեմ խմբակցության հետ միասին, ես կարծում եմ առաջիկայում նաև պատիվ ունեմը հայտարարությամբ հանդես կգա, եթե մինչև այս պահը հանդես չի եկել, և մեր բոլոր նմանատիպ քննարկումները իրականացնում ենք, որպեսզի միահամուռությունը կամ միասնական տեսակետը պահենք։ Նորից եմ կրկնում, սա իրավաքաղաքական գնահատական է, քաչ հասկանալով հանդերձ, որ ի վերջո հնարավոր է այս որոշման նախագիծը չընդունվի, որտեղ մենք գործ ունենք մի մեծամասնության հետ, որոնք մի հրահանգով քվեարկություն են իրականացնում առանց խորանալու խնդիրների մեջ։